Այսօր տեղի ունեցավ Հայաստանի Հանրապետական կուսակցության գործադիր մարմնի, իսկ այնուհետև խորհրդի նիստերը։ Կուսակցության նախագահը գործադիր մարմնի անդամներին ներկայացրեց վարչապետի թեկնածուին, գործադիր մարմինը հավանության արժանացրեց, իսկ այնուհետև խորհրդի նիստում քննարկեցինք և միաձայն ընդունվեց գործադիր մարմնի հավանությունը և նախագահ Սերժ Սարգսյանի առաջարկով Հայաստանի Հանրապետական կուսակցության կողմից Հայաստանի Հանրապետության վարչապետ է առաջադրվում Հայաստանի Հանրապետական կուսակցության նախագահի տեղակալ Հովիկ Աբրահամյանը։ Ազգային ժողովի նոր նախագահի մեր թեկնածուի անունը այսօր կուսակցության գործադիր մարմնի և խորհրդի նիստերի ընթացքում քննարկում տեղի չի ունեցել։ Մենք դեռ ունենք ժամանակ և մինչև Ազգային ժողովի լիագումար նիստը, որը տեղի կունենա ապրիլ 28-ին, մենք կհավաքվենք, կքննարկենք և ձեր դատին կներկայացնենք։